Ամեն ինչ էլ պակաս կա, բալա ջան։ Մարդկուճա պակաս կա։ Այս ձև ասած, կենցաղային ամեն բանի պակաս կա։ Ամեն ինչ մարդկայնության պակաս, էդ ա։ Կարծես թե ամեն ինչ լավ է գնում, այնպես չի, որ դեպի վատն են գնում։ Մնում է էլի խաղաղությունը մեր պահպանենք, բարեկեցիկ ապրենք, մի քիչ աշխատավարձներս բարձրանա, թոշակները կարծես կամաց-կամաց կարգավորվում են, հույս ունենք, որ ամեն ինչ լավ կլինի, չգիտեմ։ Դե ամենալավ բանը աշխատանք ունենալն է, աշխատել, ստեղծագործել եւ ապրել։ Կուզենայի ոչ թե ինձ համար, այլ ազգի համար։ Ազգը լիներ ավելի խելամիտ, խելացի եւ իրանց ինքնասիրությունը, արժանապատվությունը բարձր պահել։ Եւ աշխատանք լինի, եւ առողջապահության հարցերը արագ եւ ճշգրիտ լուծվի, եւ սպասարկման այդ բոլոր կետերում բարեհամբույր լինեն, չնայած շատ լավ է մեզ մոտ Վանաձորում, տենց խնդիր չկա։ Եւ մարդիկ իրար նկատմամբ լինեն բարեհամբույր, համերաշխ, ապահով զգան եւ իրենց երկրում անվտանգություն լինի։ Երջանկություն, խաղաղություն, ուրիշ ինչ պիտի ուզի։ Եթե կենցաղայինը հաշվենք, թոշակառուն մարդ եմ, որ թոշակները այսօր վարո հերիք չի անում բացարձակ, դառնում ոչ մի խոսք։ Իսկ այն, որ ամսի մեկից ինչ որ պիտի բարձրացնեն, դա էլ ոնց որ ծիծաղի տեղիք ա տալիս, էլի։ Իրանք միլիոններ են ստանում թոշակառուին, պարզա չէ ինչ։ Խաղաղություն, երջանկություն, գերիներին ազատություն։ Օրինակ փողոցի փոքր արկղները աղբի։ Մարդիկ սիգարետը գցելու տեղ չունեն, փողոցում գցում գնում են։ Չկա, Կիրովականում չկա։ Քաղաքապետարանից մինչև գնացեք ոտքով, տեսեք, որ ոչ մի բան չկա։ Աշխատանք։ Ուրիշ։ Առայժմ էդ էլ ես իմ մնացած արվում էլի։ Նույն, էս է նույնը, աշխատանք։ Ջահելների համար ավելի շատ։ Մենք թոշակառու ենք։ Նու մեզ էլ եթե հարմար գործ եղնի, հանենք։ Փող։ Ինչ կա որ պակաս էլ։ Պակաս կա, ես ինչ գիտեմ։ Ուշադրություն չկա, ուշադրություն ա պետք պետության կողմից, որ ժողովուրդը արդեն չի էլ ուզում բողոքի։ Նախանցյալ տարի էր, երբ էր ավելացեցին 2-2000 նպաստը եւ թոշակը, միայնակ եմ ես էլի, բոլորը գիտեն, հա, ապրանքը թանկացեցին, իմաստը ո՞րն էր ձեր ավելացնելու։ Հիմի գոնե ապրանքը էլի չթանկանա էլի, 10,000 ավելացնեն էլի, հա, կանխատեսվում է, դե դա ինչ պիտի անենք, ելք չունենք, գոռում ա Փաշինյանը ելք կա, ելք կա, ելք չկա, ելք չկա։ Մենակ ինա որ իր ինքը տեղից թողնի գնա։ Բոլորը այդ են պահանջում, այսինքն 50%, 50 на 50։ Կարևորը պատերազմ չլինի, երկրաշարժ չլինի, այն բանի ժամանակ, պատերազմի ժամանակ, որ բանում էին, իրանք Արցախում էին, որտեղ էին, ինքը բան էր անում, в общем, չգիտեմ, в общем, այդքան զոհեր կային, կինը ժպտում էր։ Հիմարի մեկը ինչ է ժպտում։ Առաջինը խաղաղություն։ Հետո? Որը կա արդեն։ Առողջություն։ Էդ էլ արդեն ստեղծվում է։ Իսկ կենցաղային եւ սոցիալական պայմաններից ինչ չկա, որ կուզեիք ունենալ։ Կենցաղային, սոցիալական։ Դե սա գումարի հետ կապված բան է, շատ բան չկա էլի։ Գումարի հետ կապված բան։ Ինչ կա, որ իշի պակասել է, հլա ինձ ասեք։ Ինչ կուզեմ։ Այս հիմա ում եմ դիկլոֆենակի մաս չկա։ Էպետ։ Ընդհանուր, գլոբալ, օրինակ, աշխատանք, առողջապահություն։ Աշխատանք։ Մենք պակաս բաներ կա, որ մեկն ասեմ։ Առաջինը, որ սննդամթերքը նորմալ գներ լինի։ Հագուստը հասկացանք, ասենք, մի տարին, երկու տարին մի անգամ են առնում, բայց սննդամթերքը օր-օրի սկսած բանջարեղենից բռնացրած սննդամթերքով։ Կարևորը դա է, ամենակարևորը ինձ թվում է։ Շնորհակալ եմ, ավելացնելու բան ունեք։ Լավ կլիներ, որ պետությունը դրա մասին էլ մտածեր։ Գները այդքան 10,000 դրամ ավելացնում են, բայց գները շատ բարձր է, չի փակել մեկը մյուսին։ Ամեն ինչի լավը կուզեմ, ամեն ինչն էլ լի, բնակարանների պակասություն կա։ Ես բնակարանի կարիքավոր եմ։ Գործարան։ Ու վերջ։ Գործարան։ Այո։ Ինչի գործարան։ Որտեղ մարդիկ աշխատեն։ Աշխատատեղի խնդիր։ Աշխատատեղի խնդիր է, ուրիշ ոչ մի բան։